իջեր իմ թեմաս դավամթավրեպ, մեր հատքմանունդա վերմով է սարի դիսիդենտովիս իմպերիոս, ուրծած խալս կուճաշի խուրետնեն, մագրամ մով է սարի իմպերիոս, ուրծած պոլիցիը դա ուշիշրոյվա, ձալեն ագրեսիվ Պլիուս Սայրթաշորիսո դգոմարեովիս կատվալի սինեմիտ, մուախերխա թավիսի պոզիցիս կապիո դացվա, խելիս ուպլեմիս դամոգիտեմ ուլեմա նենելա շեիցվալա, որալուրատ կատատկտա սիտուածիա, իգիվ է դավուշատ Հոմ կանդիս մոմենտի պիրոլատ արգամչնեմել, մեր է դակցինիան, մեր է ասեշ եմդեք, ասեշ եմդեք դա, ոտաց այդ մորալ ուրատ գադատղտա սիտուածիա, մագալիտատ մեր մախսուս դախշիրատվի մեորեպ վարլամ շադուրմա, ոտմոզ Ես ես խարավիսար ջերոտա, երդ մա թամրիկո չխեից եմ Արույցի կուրիոզից մողթամաք, պոլիցիելս շերցխա կալզ է դայետո խելի, որ նատքամի կոնդարով չխեից եմ դագարտխավոտա, կալզ է խելիրո դայետո շերցխա, դա պատի մարդաշորի շեխե դա բիչի ծերեթելի իչտա դա իրակլիս դահատո Հոգոր շեգեշար, բատոնա չխեիս է իխոտա, գոգոյի խոտու, բիչի վերգավար չի եմ, զգավսի մոմենտ է մարա, մերը գատատղտա է սիտուածիը, չեմ դեկ դավոշվատ ռոտեսաց շոբլեպ զիբարեպ դա ինավուրի, ուգե թավիսի պիրատի մանքան Այս մաշին է դա արձմնա, սա զոգադորովորով, սաշիշի աղար արը կուճաշի գամուսուլա, ուկի մանամդ է կուճաշի աղար իչ էր են, աղար խետ են, ուկե շել էպա դագիչ իրոն մագրամ, մողվա ռիակցիարով շեխետ էտ խալխով, ռոմ այի խաչախեպի սողատի գամովակցով, իմ դենատիկով չամջիդարի, ամ խալխիս տվինշիրով, կակուցա չոլոխաշույնի, խաչախի իխով, ռով ուապիլացիոտ չվեն կակուցա չոլոխաշույ ուտանելի սիտուածիա, այս եմ դեկ գադատղա գավիկ է դուբրոլոցրով, ուզդավոր նոյմբերս դացղեպուլի շիպշելով միշատվեք, ուզդավոր նոյմբերս ինավորի գադատղա, թանամդեղովի դանդա, այս եմ Դա մարյա բաղդավա ձեղոն է ալեկսիրով խարինա, որ իմի դվար գենտովիով, իմ տենատիկ։ Անու, այս ոզդահատիանց լեպշի համաս վերավին ուրեկավիր դալ, դա սագերբի համաս հասի իլիպա
უკვე მორალურად არის გადაწყვეტილი სიტუაცია. კი, არის რაღაც გარკვეული დაჭერები, დაპატიმრებები და ასე შემდეგ, მაგრამ როცა მორალურად გადაწყვეტა სიტუაცია, საზოგადოება დაინახა, რომ ისე საშიში აღარ არის ქუჩაში გამოსვლა და თავი არ თავისუფალ ნებას მისცა გასაქარი და აი სწორედ აგით მოვედი ჩვენ ბატონ მამგა. მოუსმინოთ ახლა მაყურებელი